Հարկելի հետևորդներ, մենք գտնվում ենք Երևանի քաղաքապետարանի դիմաց, որտեղ հավաքվել են Արզումանյան փողոցի վթարային շենքերի բնակիչներ և պահանջում են բացառապես քաղաքապետի հետ հանդիպում։ Հիմա տեսնենք բնակիչներից ավելի մանրամասը, հետաքրքրվենք, իմանանք ինչն է իրենց պահանջը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մի փոքր ներկայացրեք իրավիճակը, ինչի համար ենք հավաքվել և ո՞րն է ձեր պահանջը։ Այո, իհարկե, մենք այստեղ հավաքվել ենք կրկին ու կրկին, ասեմ ինչի համար, որովհետև ասած երկրաշարժը կրկին մեր ստիպեց տեղ գալ, քանի որ երկու շաբթի նորից խորհրդատվություն էր և մենք չգիտեինք արդյոք այդ նիստը երկար կտևի թե ոչ, բայց այս անգամ իմանալով որ խորհրդատվությունը այդքան երկար չի և նիստի ավականի նիստի, դրա համար կրկին եկել ենք այդ օրը, երկրաշարժի օրը, մենք բոլորս մնացել ենք դրսում, արդյոք քաղաքապետարանը հետաքրքրվեց թե ինչ վիճակում են բնակիչները գտնվում։ Այնը քաղաքապետարանը հետաքրքրվեց։ Ոչ ոք ոչ զանգեց, ոչ հետաքրքրվեց, միայն մենք ասենք նամակներով միայն չենք բավարարում, քանի որ նամակները ուղարկում ենք պահանջելով հանդիպում հենց քաղաքապետի հետ, իսկ նամակները ստացում ենք այլ բովանդակության։ Ինչու՞, մեզ նորից պահանջում են ձեր այսինչ հրամանի հիման վրա, մենք պատասխանել ենք ձեզ արդեն, այդ հրամանը նույն շաբլոն, այն հրամանն է, որը հարտուկ համակարգչի վրա երևի դրված Արզումանյան 10 և 17 շենքերի համար, այդ հրամանի մեջ բնականաբար գրված է, որ ամբողջական վերաբնակեցում հնարավոր չէ, քանի որ բյուջե չկա, այդքան բան, իսկ երկրաշարժից հետո մենք ամբողջոր որ դիշերը մնացել ենք և իրերով մյուս օրը պատրաստվում ենք ստեղ գալ, մտածեցինք որ կարող է նիստ լինի և մեզ ոչ ոք չընդունի, ոչ ոք տեղյակ չի աշխատակիցներից, բացի մի քանի հոգուց, ինչու են ուրիշ մարդկանց մեզ ուղարկում, բացառապես մեզ միայն քաղաքապետի հանդիպումն է պետք։ Այսինքն ձեզնով հետաքրքրվող չեղավ պատասխանատու կառույցները։ Ոչ, մեզնով ոչ ոք չի հետաքրքրվում, ես չեմ կարծում որ քովիդը կամ պատերազմը, լավ, ես հասկանում եմ, ինչ-որ փոփոխություններ լինում են երկրում, բայց քաղաքապետարանի գործառույթները և աշխատանքները միշտ էլ շարունակվել են, և կանաչապատումը, և լիֆտերը, և այլն, և այլն, ինչու մարդկային կյանքը չի գնահատվում, չի արժևորվում, ես դա չեմ հասկանում։ Հիմա մեզ պետք է քաղաքապետի հետ հանդիպում, նամակները ապարդյուն են, մեր զանգերը ապարդյուն են, մեր գալը հիմա ստեղ պետք է նրա համար, որպեսի մեզ պատասխանտա ինչ ա լինելու մեզ հետ, իրերով գանք, ստեղ մնանք, ստեղ բնակվենք, թող մեզ ստեղ մի փոքր կացարան հատկացնեն, մենք ստեղ բնակվենք մեր երեխաների հետ։ Տարեց մարդիկ հիմա կեսը հիվանդ են, ասենք կեսը մահացան, հիմա քովիդով շատ հիվանդներ կան, հիմա այսքանով ինչքանով որ մենք կարողացինք այսօր գալ, ամեն մեկս ներկայացնում ենք մի քանի բնակչին, որը այդ պահանջը ներկայացնում։ Հիմա ինչ ենք անում, մոտենում ենք։ Հիմա մոտենանք, մենք արդեն այս նիստի ժամանակ արդեն, Արտուր ջան, կարծես նախաձեռնով խմբով եք, հա, այստեղ ճառաջ։ Այո, միայն նախաձեռնով խմբով ենք եկել այստեղ։ Եվ կարծում ենք, որ մի հատ գրեցինք իհարկե, մենք հաղորդագրություն։ Thank you.
շատ լավ հիմա։ Բայց մեն դուք չեք տրամադրում մեզ, որևիցե հեռախոսա համար, որ կարող ավա։ Բայց ընդհանուր բաժինն էլ հասկանալ է, բայց տեղից է տրամադրում։ Հատոն դուք չեք տրամադրում, ընդեղից մեզ պետք է տրամադրեն հեռախոսահամարներ, մենք ստեղից չենք գնալու, մինչև քաղաքապետը մեզ չընդունի։ Որտեղ պետք է կյանքի մահու հարցը այս հենց ընենք ուղղակի հնարավոր չի։ Շատ լավ, մենք հիմա կփորձենք կապ հաստատենք բաժի վարիչի հետ, հա։ Ընթացակարգը ինչա փոխվում, դա կապ չունի, մենք ահազանգելուինք, ես մենք հրակապարտա, եթե դուք մեր նամակներին չեք պատասխանում, ես ինչ-որ անկապ բովանդակությամբ ինչ-որ նամակներ էդ ուղարկում, իմաստը որն է, որ բնականաբար մենք պիտի գանք, մենք անհանգիստ ենք մեր երեխաների համար։ Դուք անհանգիստ եք մեր համար, դա մի անգամ եկեք մեր տանը էլի մնացեք, ինչի չեք գալ, ձեր երեխաների հետ, եկեք մեր տանը մնացեք, լրատվամիջոցները գալիս են, նկարում են, երեկ էլ կիսաբաց լուսամուտներով տեսա ժողովուրդ էլի բոլոր տեղերից գալիս են, ուզում են մեզ օգնացնեն, բայց հիմնական գործառույթը քաղաքապետարանինն է, չէ՞։ Հիմնական քաղաքապետը չէ պետք այդ հարցը կատարի։ Ինչի տարունի ժամանակ այդ ամեն ինչը կազմակերպվում էր շատ հստակ, բնակարան շենքերը կառուցվում էին այդքան արագ, ու միանգամից վթարային շենքերի բնակիչներին նորակառուցում բնակարաններ են տալիս, իսկ հիմա ոչ մի ձևով իրանք չեն կարողանում վթարային շենքերի հարցերը կարգավորել։ Հա գոնե հրատապ վրա վթարային շենքերի հարցերը կարգավորեք, մենք էլ բոլորս գործ ունենք, ինձ ամեն ինչը թողած գալիս ենք, որ պայքարենք մեր անվտանգության համար, մեր կյանքի համար։ Հերախոսահամարն ես դրամադրեք, որ կարող ենք զանգել հենց ընդունարան քաղաքապետի։ Այո։ Ձեր հարցը ասեք, մեր հասկանալ, որ վարչություն կարող է։ Չէ, ոչ մի վարչություն, միայն քաղաքապետի, մենք վարչության ծանոթ ենք, 4-րդ անդամ միայն ընդունարան, միայն քաղաքապետ է, բնույթը իհարկե Արտումանյան 10-17 վթարային շենքերի, որոնք որ փլուզվում են, մենք էլ անցած անգամ իրերով պետք է գանք, բայց այս անգամ մի քանի հոգով գոնե առանց շտաբ մեզ պետք է այդ հարցը կարգավորել, որտեղ միայն քաղաքապետ։ Իհարկե։ Դիմակի կդնենք, ամեն ինչ կդնենք, միայն քաղաքապետի հետ հանդիպում կդնենք, որտեղ ուրիշ ոչ ոք տեղյակ չէ, հանկարծ ուրիշ բաժի չմիացնի մեզ, ինչպես որ միշտ։ Կովիդով են ձեզ պաշտպանում, էլի չվարակվեք, բայց կարակ։ Ոչինչ, մենք էլ պաշտպանիչ դիմակներ ունենք, կտրենք, ամեն ինչ էլ ունենք։ Ինչքա կարելի է փախչել տնից, ինչքա կարելի է ասենք ուրիշի բնակարաններում, հարազատների բնակարաններում բնակվել, ես դա չեմ հասկանում, դա ինչքա կարելի է մարդկանց նեղություն տալ։ Հիմա սպասում ենք պատասխանը։ Հա, հիմա սպասում ենք պատասխանը, որպես հեռախոսահամար տրամադրեմ, որ մենք կարողանանք հանդիպենք քաղաքապետի հետ միայն, բացառապես, ուրիշ ոչ մի բաժնի աշխատակցի։ Հասկանալի է, փորձենք։
Ես առաջարկում եմ բոլոր հեռախոսահամարները, քանի որ մեկը չի պահանջում, չի պատասխանում։ Մի քանի հեռախոսահամարներ կար, միայն էս ա գործում, թե անցած անգամ մի քանի հատ կար։ Բան ջան, ուրեմն Աշոտ դա ես բանալի համար ես։ Մյուսը ի՞նչ։ Գրի, հա, 1024։ Բայց մեզ անցած անգամ մի քանի համարներ էի։ Մենք այս համարով կարող ենք նաև ընդերի ձայնվում։ Սբաղված եմ։ Մենք։ Դրաց եմ։ Դրամար մի քան տեղով այլ է պետք։ Բաժնի ղեկավարին բաժնի ղեկավարը կամ օտենա ահա Ուրիշ որ հեռախոսահամարով թեկուզ թող քաղաքապետի ընդունարան զանգելով, որ կարողանան տեղեկացնել ձեզ պահին, եթե հետևեք քաղաքավարական խորհրդին ամբողջ ղեկավար խորհրդացան է, ամբողջ ղեկավար կարծում։ Եթե սպասեք, մենք կզեկուցենք։ Երբ կավարտվի մոտավորապես։ Ինքը աշխատանքային խորհրդակցություն է, որպես զանգի։